Այո, ինչ որ համաձայնություն են, բնականաբար կա, խո բան չի։ Եկեք ժողովուրդ ջան, եկեք փուցով կեքը վերցրեք, գնացեք, մենք է գնանք շտապ աշխատելու։ Ոնց որ պայմանավորվել են, ուր են մնացած վարորդները։ Պայմանավորվել։ Որ գնան աշխատեն, իրանք լավ գիտեն։ Չենք ասում են, որ Կա թողեք ես աշխատեմ, ժողովուրդ ջան։ Բայց ինչ են բղավում, դուք պարտավոր եք։ Չեք թողում։ Բայց ես ասեցի, լրատվական միջոցներին խնդրում եմ մեր լրատվականով։ 6 անգամ ասեցի, դուք ասեցի։ Այո, իհարկե, իրան գնում են աշխատանքի։ Եկեք, ձեր փուճով եկեք, ժողովուրդ ջան, վերցրեք դուս եկեք։ Ուրեք, այդ 5 հոգով պայմանավորվել է, չէ՞։ Դե ձեր գործը արեք դուք։ Ու բան արեք, վերցրեք դուրս եկեք, ինչ ես կանեք։ Վերցրեք։ Տենա մեջ։ Դղի։ Ձեր հարցերը լուծվեց, հարցերը։ Ստացվա, որ ես բանի։ Հիմա չեն կարող բացատրել։ Պարոն Գալստյան։ Բարորդների պահանջները։ Գոնե կարողանանք։ Ու մնացածը, ժողովուրդ ջան, ձեզ այդ մասին մեր լրատվականը մանրամասն կասի։ Մենք դուք էլ աշխատենք։ Անամարտը մեկ կարող դենը կան ուղիղները վերցնել։ Եկեք կարող։ Մի քիչ հետո, հա, 2 րոպե սպասեք կտանք ձեզ բարձաբանին։ Հիմա բոլոր բարորդները եկեք վերցեք փոճուկ եք, կտղեք։